Վրթանես Ախիկյան, հայ նկարիչ, ՀԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ։ Վրթանես Ախիկյանը ծնվել է 1873 թվականի հոկտեմբերի 26-ին Վան քաղաքում։ 1890 թվականին ընդունվել է Կոստանդնապոլսի Գեղարվեստի վարժարան։ 1894-ից 1912 թվականներին եղել է Պավել Կովալևսկու և Իլիա Ռեպինի արվեստանոցներում։ 1899-ից 1912 թվականներին սովորել է Սանկտ-Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիայի բարձրագույն ուսումնարանում։ Նրա գործերը առաջին անգամ ցուցադրվել է Լոնդոնում ռուս նկարիչների ընկերության ցուցահանդեսում։ 1912-ից 1915 թվականներին դասավանել է Վանի կենտրոնական վարժարանում։ 1915-ից 1918 թվականներին Թիֆլիսի Գայանյան դպրոցում։ Փոքրաչափ բնանկարների նատյուրմորտների վարպետ է։ Աշխատակցել է Թիֆլիսում և Երևանում հրապարակված Հասկեր, Հոկտեմբերիկ, Պատկոմ, Մահճակալ և Հայաստանի աշխատավորուհի պարբերականներին։ Նրա վրձնին է պատկանում Վանքը և Արագած լեռը, կտավը նկարված 1908 թվականին։ Վաղահաս ստեղծեր կտավը նկարված 1925 թվականին։ Մեղվի փետակ կտավը նկարված 1929 թվականին։ Պապա և թորնիկը կտավը նկարված 1929 թվականին։